Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Ասում է սաղվեսը գալիս է լապատկով խփումը կկուի գլխին, սաղ ձաքերին տանումը ողջում, կկուն ուշքի է գալի ֆռում ասմեջ, չի ջոգի արես, Թումանյանի հեքիաթը փոխել են։ Արես փիղն ու մրջունը ամուսնանում են, փիղը հաջորդ գիշեր մեռնում է ողջում, մրջունը ֆռում ասում արա լավ էլի արա, մի օրվա հաճույքի մեր պետք է սաղ կյանքս փոսփորեմ սրան թաղելու համար։ Ամուսնությունը դա միությունը, որի նպատակը հաղթահարելն է համատեղեն պրոբլեմները, որոնք չեն լինի, եթե չլներ այդ միությունը։ Երկու ընկեր խոսում են, ես մեկը մեկին ասում է, որ ախպեր մի հատ աղջիկ կա, ոնց որ սիրահարվել է ինձ, ու ունենց խաղերը խաղում, հետս չեմ ջոգում ինչ մոմենտ, ասում այսինքն ինչից ես ենթադրելի, ասում անգեր այսօր ում զանգում եմ, ինքն է հեռախոսը վեկալում, ում ուզում է զանգեմ, ինքն է հեռախոսը վեկալում, ասում հո դու դեբիլ չես, արա հեռախոսը դիսկավոր, եթե ավտոատպետչիկն է։ Ես մարդը կնգան ասում է, կնիկ դու երաժշտական կրթություն ունես, ասում է չէ, ասում է տոր չէ ու զարում արա, բա որ ամեն օր տուն եմ գալի խմած, ինչ ես կոնցերտ տալի։ Ես կնիկը գալիս ատուն մարդը ասում է, ես ուր էր, ասում է լսի են մեր գագոյս տուն էին գնացի, ասում անես լավ անցավոր է, ասում է վերջում էլ ինձ համոզեցին իրանց համար երգել եմ, ասում է տոր կնիկ շատ էլ լավ ես արել, որ երգել ես, ես դրանց հեչ չեմ սիրում, հա։ Մեկը մի հատ աղջիկը դայաղվում ասում է, դու խիտ շատ լավն է, հոտը դուրս եկավ, ասում է անունը կասեք կնոջս համար էլ առնեմ, աղջիկը ֆռում ասում է, վայ դու խոց մի առեք էլի, ասում է խի, ասում է որովհետև մի հատ քո նման ապուշը գալու է կնգատ չամրվի, թե բա դու խո անունը ասեք կնգաս համար առնեմ։ Նորապսակ զույգ են ելնում, ես աղջիկը մարդուն ասում է, վայ ինձ եմ երազում այն օրը երբ կլինի, որ գնանք երկուսով հիվանդանոց ու երեքով հետ գանք, սմարթը ֆռում ասում է, ցնդար կնիկ, բժիշկ ինչներիս ա պետք։ Ես մարդը կնգան ասում է, կնիկ, որ ես մեռնեմ, վրես կլացես, ես կնիկն ասում է, է հա բա ինչ կանեմ, դու չգիտես, որ ես ամեն ախմախ բանի վրա լացում եմ։ Ես ընկերուհին զանգում է, ընկերուհուն ասում է, ինչ կա, ոնց եք, ուր ես, ինչ ես, բան, ասում է, սուսմ են այ, ասում է, մի շաբաթ առաջ մարդուս հետ խաղ էինք խաղում, ասում է, ինչ խաղ, ասում է, աշխարհի քարտեզը դրեց, նետը տվեց ձեռս, ասես կրակի կնիկ, որ դե կպավ, ըտե գնում ենք ոբշում ամառային արձակուրդներին, ասում է, բա հետո ուր գնացիք, ասում է, այս արդեն շաբաթից ավել է խալաձելնիկի հետևն ենք։ Մեկը գնում է գործի ընդունվելու համար, ռեզում է լրաստի, մեջը հարց է գրածել էլի, խմում եք թե ոչ, ես մարդը գցում բռնում մտածում արա, ասեմ խմում եմ, գործի չեն ընդունի, գրեմ չեմ խմում, չեն հավատա, բռնում տակը գրում է, խմում եմ, բայց զզբելով։ Արա շեֆը մտնում է օֆիս, ճղայն դեմքով ասում է, ով է երեք խմել, չէ ինչկը, ասում է ձերդ եմ, երեք ով է խմել, արելի չէ ինչկը, կորալով ասում է, արա երեք, ով է արա խմել, մեկին ամենավերջից ճլորած դեմքը ֆռում ասում է, ես, ասում է, դե արի, արի, արի գնանք մեկ պախմել անենք իրար, իսկ մնացածը սուսպուս աշխատեք, էլ ավ։ Շեֆը աշխատողին հարցնում ասում է, այսօր ամսի քանիսն է, ասում է 44-ը, ասում է, այդ ինչի ամիսը 44-ը լունի, ասում է, շեֆ ջան, չգիտեմ ամիսը քանի օր ունի, բայց այսօր արդեն 44-րդ օրն է լրանում, որ մենք փող չենք ստացել։ Մեկը գնում է բժշկի, թե բա բժիշկ ջան, շատ ուժեղ խրացնում եմ, ասում է, իսկ ում ես խանգարում քո խրացնելով, ասում է, ոչ մեկին, ես եմ զարթնում իմ ձենից, ասում է, դե որ այդպես պրոբլեմա, դու էլ գնա ուրիշ սենյակում քնի։ Երկու ընկերուհի խոսում են, ես մեկը մեկին ասում է, աղջի հելը դունձի կարաս բացատրես, էդ ոնց հեղավ, որ 9 ամսվա մեջ դու 2 անգամ հղիացար, ասում աղջի հո դու դեբիլ չես, ես 9 ամսվա մեջ 2 անգամ չեմ հղիացել, է պրոստը զույգ եմ ունեցել։ Ասում է, ամենա անտարբեր ամուսինը, կնիկը մարդուն ասում է, կյանքս ես հղի եմ,
اسمع كاني كيما فين انا ركبت تاع الكراسي اسهار سزان دوما كيسوي ناس ماما ملسي طغت كوفن تخاف لين برتيز بير ماكنيني برا شجي ده موزم امنيات هانم دوس شلانك باين ورين وشبخم بس ما تولسي آيا نورمال تاكو سانگر زر چتاس اسما چکوگ نروش وخكين اسكس بيت سنگلوتون رانم الیکتریکی هر هتو سان تخنیکی هتو الگاش کسو واغوی هر تیان تیو ریمون تا پتی آر ورچ هچه ورچه اس پیسن زوکان چین اسم ساوگار کن ورازی کنگان از دشگو هلی نانیو گنیرو بانو کلو ما سرار تدران که نورمال سنود چی پاترستم بنا کارانه چی هوا کن لوازک چی آنو شولیل چی هارتو کن اس زوکان چه برنو پاتس خانو ما انتروچون کاتر ویلی آنزام بزیر کومیت یراشخی که سپار ویلی آرتدروغ پاتس خانتوچون چی کرو ناراوری تراغلی زاخو هم خورچک ویرانو رو کل زیر گورچی کو چک کاروانو مینکنیرت همود بار پید وارچک میخوز کو ویسکانه چنک مورانوم باجان ارتگر ویل و چنک مورانوم سخمه لایک آجا وچن